Ադրբեջանը ձեր առաջ իշխանության առաջ ինչ պայմաններ ունի եւ ինչու բանակցությունները այսպես արդյունավետ չեն լինում, որտեղ ռուսական կողմը կարծես թե կողմերի վրա է գցում, դուք էլ ռուսական կողմի։ Մենք ոչ մեկի վրա չենք գցում, մենք ընդամենը պայմանագրից բխող կետերն ենք մեջբերում եւ ըստ կետերի այնտեղ պարզ է յուրաքանչյուրի անելիքը եւ յուրաքանչյուրի գործառույթը, այսինքն մենք որևէ բան որևէ մեկի վրա ոչ գցում ենք, մեր արժևել որևէ պահանջ չի դրվել։ Ընդամենը նշեցինք, որ այսօր էլ կառավարությունը վարչապետը հայտարարեց, որ մենք միջազգային մեծ հնչեղություն ենք տվել այս գործընթացին եւ հետեւողականորեն գնալու ենք նրան, որպեսզի Ադրբեջանը բացի Լաչինի միջանցքը եւ մեր 120 000 հայրենակիցները դուրս գան շրջափակումից։ Շնորհակալ եմ։